Երեսպաշտությանն էլ չափ ու սահման ունի, էլի։ Ես մի դրվագի մասին եմ ուզում ձեզ հիշեցնել։ Եվ նաև մեր սիրելի հայրենակիցները, հուսով եմ, շատ հեռավոր անցյալում չի դա տեղի ունեցել։ Նիկոլ Փաշինյանը կառավարության ճեպազրույցի ժամանակ ինչ էր ասում, ասում էր. «Կառավարությունում եթե մեկը համարձակվի իմ կարծիքից այլ կարծիք հայտնի, մի վայրկյան անգամ չեմ թողի թե մնա։ Դուրս կհանեմ», ասում է։ Եվ մենք տեսնում ենք այդ պրոցեսները ոնց է տեղի ունենում։ Հիմա, օրինակ, էլի ասենք Արգիշտի Քարամյանին աշխատանքից ազատել են, Արգիշտի Քարամյանը քննչականի դռները փակում, ասում է՝ բանալին իմն է, ոչ մեկ պիտի քննչական չմտնի։ Ոնց որ հիմի ձեզ սատարող նախկին հոգևորականներն են անում։ Եվ ես քիչ առաջ էլ ասեցի, ինչ հոգևորական է ձեր ցույցերն ու միտինգներն ու ուխտի երթերը առաջնորդում։ Վազգեն Սարգսյանի սպանությունը, գնդակահարությունը համարելով հրաշք մի երևույթ։ Էտա ձեր իրական պատկերը։ Հիմա վեհափառ հայրապետը իր լիազորությունների շրջանակներում թեմի առաջնորդին, ուրեմն լիազորությունները կասեցրել է, մի հատ բան եք սարքել, որ ինչ, հա, ճիշտ է, ճիշտ է արել, որովհետև Սահմանադրության 17-րդ կետով պետությունը, եկեղեցին անջատ են։ Դարերով այդ կարգ եկել է։ Չէ, դուք բարեփոխիչներն եք, բարենորոգիչներն եք։ Տեսնում եք ձեր կողքը կանգնած հոգևորականների բովանդակությունը։ Բենտլի Սամո եք ասում, ես այդ որակավորումը չեմ տվել ու մինչև հիմա չեմ տալի։ Մեկ էլ տեսնում ենք, պարոն Ռուբինյան, ձեզ հետ համբուրվում է։ Եվ այս ամեն ինչի մեջ բանը գիտեք որն է, որ այն հոգևորականները, այդ տեսնում ենք, Պարոն Դանիելյան, դուք տեղյակ եք, չէ՞, որ եթե ես ու դուք իրար հետ հայտնվենք պատարագի, դուք էլ եք ինձ համբուրելու, ես էլ ձեզ, որովհետև պատարագի կարգն է այդպիսին։ Ուրեմն, չէ, դե Իհարկե չեմ ուզի իրար հետ հայտնվենք պատարագի, բայց ամեն դեպքում։ Հուսով եմ նման բան տեղի չի ունենա, բայց գիտեք բանը որն է, որ այն մարդկանց, որոնք տարիներ շարունակ այդ մարդկանց ասել եք, ձեր թերթերում, հոդվածներում գրել եք, ասել եք, էս խնդրի մեջ է, այն թեմայի մեջ է, այն թեմայի մեջ է, միանգամից բարենորոգվում է։ Ձեզ գիտեք ինչն է պակասում։ Մի հատ Արշակավան կառուցեք ու ամեն ինչը գնում է տեղը։ Ամեն ինչը գնում է տեղը։ Ես ելույթ կունեմ։